եկավ տաղավար, ավանդույթ է դարձել, ամեն շաբաթ մեր տաղավարից ձեր խոսքն ենք փոխանցում եւ այսպես երեկ հայտնի դարձավ, որ Արցախի նախկին պետնախարար ազգային բարերար Ռուբեն Վարդանյանը Բաքվի շինծու դատավարության շրջանակներում դատապարտվեց 20 տարվա ազատազրկման, որից 10 տարին անցկացնելու է ծանրագույն պայմաններում, մյուս 10 բանտային, բայց ինչպես կարող ենք ֆիքսել, Ադրբեջանում ծանրագույն եւ ավելի ծանր վիճակներ չկան։ Սա խայտառակություն է, սա խոշտանգում է մարդու։ Նախորդ շաբաթ էլ հայտնի է դարձել, որ մեր մյուս ռազմագերիներն են 20 եւ ցմահ ազատազրկումների դատապարտվել։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը եւ նաեւ ինչ եք առանձնացրել օրվա համար։ Գիտեք, որ Ալիևը վերջերս էլի սպառնալիք է։ Այո, այո, դե ինչ, մենք գերիների մասին մի անգամ չենք անդրադարձել, երկար ժամանակ, արդեն տարիներ գերիների մասին ենք անընդհատ խոսում ու անընդհատ մեջբերումներ անելով, որ գերիների հետ կապված դատական այդ պրոցեսները դա սախ շինծու, սախ սուտ բաների տակ հիման վրա ձևակերպած բաներ ա, դատական նիստեր ա գնում ու ընթացքում մենակ բացի մեր հայ ներկայացուցիչների կողմից միջազգային տարբեր կենտրոններից, տարբեր ղեկավարների կողմից արձագանքել են, որ նմանատիպ դատավարությունը անթույլատրելի է, որովհետև դեղ ինչքան տեղյակ եք, գիտեք, որ ոչ մի միջազգային կառույցի ներկայացուցիչ կամ ոչ մեկին չէին թույլատրում մասնակցել կամ միանալ խոսքի այդ բանին, իմանալով դրա իրական հիմքը, իրական սկզբունքները, ինչի հիման վրա են այդ մարդկանց դատում։ Դե դա մյուս կողմից էլ ապացուցում է, որ ինչի համար չեն թույլատրել, որովհետև իրենք գիտեին, որ դա ձախողված կամ ինչ որ օրինավոր հիմք չունեցող դատական պրոցեսներ է։ Դա Ալիևի անձամբ Ադրբեջանի սրիկա ղեկավար Ալիևի կողմից նախաձեռնած ու հետևողական խոսքի բանով դատավարություն է, որի հիման վրա էլ ինքը իրա վրեժն է, իր այն աբիժնիկ կերպարը, որ տասնյակ տարիներ ինքը աբիժնիկ է եղել, էլի, տասնյակ տարիներ, որ ինքը չի կարողացել ոչ մի ձևի այդ հարցի շուրջ կամ այդ Արցախի հիմնախնդրի ոչ մի կերպով չի կարողացել օրինավոր խոսքի, հիմնավորած ձևակերպումով հարցի լուծումները տա, դիվանագիտական բաներով, միջոցներով, այս ամենտեղ պարտվել է։ Ու ինքը գնալով այդ ռազմական հարցի լուծմանը, որի ընթացքում էլ մենք բոլորս էլ գիտենք, որ դա իր հաղթանակը չի եղել, դա եղել է տարբեր երկրների մեծ աջակցող խոսքի աջակցման հիման վրա, այսօր մենք ունենք այդպես ցավալի մի հատ բան, նկար խոսքի մեր գերիների հետ կապված, անդրադառնալով Ռուբեն Վարդանյանի մասին, այո, դա մեր համար ազգային խոսքի, մենք այդ բառերը միշտ ասում ենք, խայտառակություն, նվաստացման ինչ որ բաներ, բայց սա ավելի մեծ վտանգավոր հետագա հայի էությունը այս տարածաշրջանում, ընդհանրապես աշխարհով մեկ բան ա, գործ ա, որ մենք տեսանք։ Սա, ինչ ասեմ, անթույլատրելի բան ա, որ մենք իրավունք չունեինք թույլ տանք, որ այսքան ժամանակահատվածում առանձնապես այդ մարդիկ հայտնվեին գերության մեջ, բայց մենք գիտենք դա ինչի հիման վրա է եղել այդ իրենց հայտնվելը գերության մեջ, դա մեծ պետական դավաճանության, պետական հանցագործության տարբեր ներկայացուցիչների համագործակցությունը թշնամու հետ բերել է այդ ձևի ծանր բաների, հետևանքների։ Արցախի կործանումը, մեր ռազմավարական ղեկավարների գերության մեջ հայտնվելը, այդ ցմահ կամ էլ ինչ որ բաներ, որ դրանք ներկայացնում են դատապարտման բանը այդ, դա ես գիտեմ, թե մեր ամբողջ ազգի համար այսօրվա իրավիճակում մեզ որ ուզում են խաղաղություն մատուցեն կամ խաղաղության ինչ որ տենց բան ներկայացնեն, դա կրկնապատիկ ասում ա, որ սուտ ա։ Տենց բան չի լինելու, խաղաղություն չի լինելու, որովհետև պատմական թշնամին ինքը չի հանգստանում հայից վրեժ բան անելու, այդ պրոցեսից, վրեժ առնելու այդ պրոցեսից։ Բայց մենք զոհ ենք դառել այս իրավիճակին, մեր այս կարգավիճակում հայտնվելու ներկա իշխանության բացթողումների, ներկա իշխանության ոչ անպիտանի ղեկավարման արդյունքների հիման վրա։ Ու գերիների հետ կապված հետագա զարգացումները իրենց ազատության մեջ տեսնելով, ես գիտեմ, թե այդ գործողության պրոցեսը մենք չպիտի դադարեցնենք, մենք պիտի մշտական ամենօրյա ռեժիմով տարբեր հարթակներ, տարբեր հնարավորություն տվող տենց միջավայրերում, այդ խոսքը նաև միջազգային հանրության, միջազգային մթնոլորտում, միջազգային հարթակների մասին է խոսքը գնում, մշտական այդ հարցի բարձրացումը, բայց ինչքան էլ ասեն չասեն, այդ գերիները ազատության մեջ մենք տեսնելու ենք։ Գերիների ազատությունը ինչի հիման վրա եմ ասում, որովհետև այս տարածաշրջանում հալա սկզբնական այս մոտակա ժամանակներն ա, թատերներն ա, սպասվում է ահագին մեծ իրադարձություններ, ահագին մեծ ինչ որ էլի պրոցեսներ, այդ պրոցեսների ընթացքում ես գիտեմ, թե մենք հարցերի, այդ նմանատիպ հարցերի պատասխանները, լուծումները ստանալու ենք, բայց ունենք մի խնդիր։ Թե գերիների ազատումն է, թե մեր Հայաստանի, Մայր Հայաստանի հզորացումն է, թե մեր բանն է, արժանապատվությունը վերականգնելն է, մեր էությունը հայ լինել, հայ ապրել այս տարածաշրջանում ամրապնդելն է։ Մենք ունենք մի հատ խնդիր։ Այսօրվա պարագայում ներկա իշխանությունն է։ Ներկա իշխանությունը ինչքան շուտ հեռանա այս բանից, ղեկավարության գլխից, մենք այնքան այդ հարցերի ընթացքը կամ այդ հարցերի լուծման բաները ավելի շուտ ու ավելի արագ մենք կտեսնենք։ Բայց իրենք համոզում են, որ Հայաստանը ժամանակին ծայրակավար էր, հիմա իրանք կենտրոն են սարքել, ասում է Նիկոլ Փաշինյանը, խաղաղություն ենք բերել, կերեք այս խաղաղությունը, խնդրեմ, այս Դե գիտեք, այդ ծայրագավառ բառը որ ասում են, որ եղել է, այս մարդու համար ծայրագավառը խոսքի որ Արցախը կար, Հայաստանը ամբողջական իր տարածքային ամբողջությունը կար, այդ որ ծայրագավառի մասին է խոսքը գնում։ Սրանք ամեն օր մի բան, մի նոր միտք ասելով, մի նոր ձևակերպելով միտք, սրանց փրկությունը դրանով չի բանանում, չեն խուսափելու իրանք իրենց պատասխանատվությունից։ Գիտեք, սենց մի հատ բան եմ նկատել, որ այս մարդիկ իրենց ժողովրդին այնքան ատում են, իրենց հայրենիքի նկատմամբ այնքան ստորացել են, ստորության գործողություններ են գնում։ Ես մի հատ բան եմ տեսել, ստե որ իրանք վրեժ են առնում իրենց ձախողումների արդյունքների հիման վրա։ Իրենց ղեկավարություն ընթացքում կամ իրենց ղեկավար լինելով, որ ձախողվել է, որ չեն կարողացել ոչ մի ձևի արդարացնել, իրենք սկսել են վրեժը առնել ժողովրդից, վրեժխնդրություն առնել ժողովրդից։ Ու այդ իրավիճակի, այս իրավիճակի հետ համապատասխան, որ մենք տեսնում ենք իրենց բերած այդ խաղաղության նոր այդ բաները փորձելով վերականգնելը, մեկ էլ տեսնում եք Ադրբեջանի ղեկավարը, ում հետ այդ խաղաղությունը պիտի կնքվի, ընթացքում մի հատ այն ձևի մտքեր է ձևակերպում, այն ձևի բաներ է խոսում, բաներից է խոսում, որ ընդհանրապես դե խաղաղության, որ ասում է, հոտ էլ չի գալիս։ Խաղաղության մի հատ բանն էլ չենք տեսնում, էլ ինչ խաղաղություն, ինչ խաղաղության մասին են խոսում։ Այդ մարդին ունեն հստակ պահանջներ, այդ մարդկանց ունեն հստակ հարցեր, որ սրանք այդ հարցերի լուծումները, պատասխանները պիտի տան։ Սրանք այն հարցերի լուծումները, պատասխանները պիտի տան, այն էլ ոչ թե բառերով, այլ թղթի վրա, պայմանագրերով կամ էլ ինչ որ համաձայնություններով։ Դա այն պայմանագրերն է, դա այն փաստաթղթերն է, որ ընդհանրապես Հայաստանի գոյատևությունը այս տարածաշրջանում պիտի վերանա։ Եթե խոսում են սահմանադրության մասին փոփոխությունների, եթե խոսում են արևմտյան Ադրբեջանի մասին, ինչ որ քանի հարյուր հազարավոր ադրբեջանցիներ բան ստեղ վերադարձի կամ բերելու համար, եթե խոսում են հետագա խոսքի, առանձնապես ես այս վերջին ժամանակները մի քանի անգամ լսում եմ դրանց քաղաքական այդ ոլորտի ներկայացուցիչները, դուք չեք պատկերացնում ինչ մեծ բաներով, ուշադրության կամ տրամադրված բաներով խոսում է մեր եկեղեցու մասին, մեր հայ առաքելական եկեղեցու մասին, որ դա ինչ խանգարիչ բան է այս տարածաշրջանում իրենց համար, թուրքի համար։ Հիմա այդ բոլոր այդ ներկայացրած բաները, մտքերը Ադրբեջանի ղեկավարը բացի դրանից մեր ազգին, մեր ժողովրդին անվանում է նացիստներ, դատապարտելով մեր գերիներին հենց այդ բանում Մյունխենում հենց այդ մտքերը ձևակերպած այդ ձևաչափով է ներկայացնում, որ մենք դատապարտել ենք նացիստներին, նացիստների ղեկավարներին։ Հիմի Նիկոլ, դու էլ ես այդ նացիստների ղեկավարը դառնում, չէ՞։ Այդ ժամանակահատվածում դու էլ էիր, չէ՞, մասնակից կամ դու էլ էիր, չէ՞, այդ նույն ղեկավարների հետ, թե պատերազմի ընթացքում, թե մնացած ժամանակների ընթացքում քննարկում այդ հարցերի կամ այդ լուծումների բանը։ Բա այդ քո նման նացիստը, որ ասում է ինքը, խի չի դատում ինքը։ Ինքը քեզ էլ է նացիստ ասում։ Ներկա իշխանության բոլոր ղեկավարներին նացիստ է անվանում։ Մեր ազգին նացիստ է անվանում, ուրեմն դուք էլ լինելով մեր երկրի ղեկավարները, դուք էլ եք նացիստ։ Ձեզ խի չի դատում։ Հարցը բոլորի համար պարզ է։ Նա չի դատում այն մարդկանց, ով թուրքի շահերն է պահում։ Նա չի դատելու այն մարդկանց, ովքեր Արցախ են հանձնել։ Նա չի դատելու այն մարդկանց, ովքեր ուրացել են մեր, որ ասում է, սրբությունները, մեր սերյոսների արած գործերը։ Այն այդ մարդկանց չի դատելու։ Ու հարցը արդեն հասկանալի է, չէ՞, պատասխանը ժողովուրդ, որ մենք այն ներկայացուցիչները, այն մարդիկ, ովքեր կարողանում են թշնամու հետ ձեռք բերեն պայմանավորություն, համաձայնություն, ուրեմն իրենք նրանց հետ միասին մի ճանապարհի վրա են, մի գործ են անում։ Ու թշնամու մի գործ արած, մի ուղղություն, մի ճանապարհ արած այդ բանը, այդ աշխատանքը ո՞րն է, հակահայկական, հակասահմանադրական, հակապետական, որ մեր շահերը ստե ընդհանրապես չի էլ քննարկվում։ Ամեն ինչ օրեցօր, օրեցօր, նորից եմ ասում, սրանց կողմից ուրիշ ձևի է, որ խոսում, ներկայացնում են, մեկ ու մեջ էլ ասելով, որ Ալիևը խոսում է իրեն ներքին լսարանի համար, արա, Մյունխենը ներքին լսարան չի, բանում, արտասահմանի տարբեր երկրները, տարբեր միջազգային հարթակները ներքին լսարան չի, Ալեն Սիմոնյան, որ մեր ժողովրդին ուզում ես գլուխները լցնես, ասում ես, դե Ալիևը ներքին լսարանի համար ասում։ Դուրսը ներքին լսարան չի։ Նա այնտեղ էլ ասում, ինչ է անելու, ինչ ճանապարհի վրա է իր պետությունը, ինչ ուղղության վրա է գնալու իր զարգացումները կամ իր հարցի լուծումները։ Ձերը ո՞րն է, այ ողորմելի, ձերը ո՞րն է, ինչ եք առավոտից իրիկուն, վախած, փախած, ես իմ թռած, այս թուրքից բան եք ողորմում կամ առավոտից իրիկուն սպասում եք տենաք ինչ որ մի երկրից, մի պետությունից մեկը ձեզ մի լավ միտք ասի կամ աջակցի, կամ էլ ձեր, որ ասում այդ բաները, հետագա ինչ որ անելիքները մի ձևի, մի փոքր բանով գոնե արդարացնի։ Չկա, չկա տենց բան։ Ժողովուրդ, մենք ղեկավարություն չունենք։ Մենք արժանապատիվ ղեկավարներ չունենք։ Մենք հայ կերպար ունեցող ղեկավարներ չունենք։ Սրանք ինչ անում են, մենակ թուրք այդ թշնամի սիրիկաներին է բավարարում։ Մենակ դրանց քմահաճույքի հարցի լուծումներն ենք մենք տեսնում, որ ամեն ձևի սրանք ձգտում են, որ բան անեն։ Այս վերջի ժամանակները մեծացնելով իրենց ճնշումը կամ իրենց այդ ստոր մոտեցումները այս հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ Արա, այդ հայ առաքելական եկեղեցին էլ դուք էլ որ ընկնեք մի հատ ծանր իրավիճակում, էլի դա է ձեզ փրկելու։ Հաշվի առնելով, որ այդքան վատ բան եք արել ժողովրդի նկատմամբ, քո հավատքի նկատմամբ, այդքան ստոր հարաբերություններ սեփական ազգի նկատմամբ, ձեր փրկությունը եթե լինի, էլի հայ առաքելական եկեղեցին ա լինելու։ Աստվածի փառք տվեք, Աստվածից առավոտից իրիկուն, էլի այդ հավատքի հիման վրա եք դուք, որ ասում ա, ձեր փրկությունը դրա մեջ փնտրելու։ Բայց կաթողիկոսին մեղադրում է, ինքը ուզում էր եկեղեցու գանձարանը գողանալ, այս խայտառակությունը, եւ գիտեք, քրեական հետապնդում է հարուցվել վեհափառ հոր նկատմամբ, թույլ չտվեցին, որպեսզի մեկնի եպիսկոպոս։ Լսեք, կաթողիկոսը առաջի տարին չի կաթողիկոս։ Կաթողիկոսը այդ ոնց եկավ այս վերջի տարվա ընթացքում կամ այս ժամանակահատվածում սրանց ղեկավարման ժամանակի ընթացքում ինչ որ բաներ ա ուզում գողանա կամ ինչ որ բաներ, ես իմ դուք պատկերացնում եք ինչ ոնց կարելի է ձևակերպել մի բան, որ ընդհանրապես իրականության հետ չի համընկնում։ Սրանք այնքան խոսքի գալիք ընտրություններ ա, չէ՞ գալիս, որ պիտի մի հատ նենց լավ մթնոլորտ ձևակերպի, լավ խոսքի նենց հարգանքի, այդ համերաշխության մթնոլորտ ձևակերպի։ Սրանց կողմից ամեն օր, ամեն ժամանակ ինչ որ բան որ ձեռնարկում ա, ձևակերպում ա, ատելության կամ իրար նկատմամբ թշնամության բան ա, աղբյուր ա, կամ էլ առիթ են տալիս։ Ու սրանք մենակ ինչ անում են, այդ ուղղությունների վրա են անում, որովհետև սրանք մեծ վախ, մեծ սարսափ ունեն իրենց մեջ։ Այդ սարսափը իրենց Հայաստանի մասին չի կորցնելու։ Ժողովուրդ, ձեր մասին ընդհանրապես չկա թեմա, ձեր մասին մտածելու բան չկա։ Ինչ անում են, ինչ մտավախություն ունեն, սրանք իրենց մասին, իրենց աթոռի, իրենց կյանքի մասին ա գնում բոլոր մտավախությունները։ Ու այդ մտավախությունների հիման վրա դուք պատկերացնում եք ինչ սարսափելի մթնոլորտ ա սրանց մեջ ձևակերպել, ու ես վստահ եմ, որ տենց էլ կա, որովհետև այն ցավը, որ բերել են մեր գլխին, այն մեծ աղետը, որ բերել են մեր ազգի գլխին, այդքան մեծ կորուստներով, այդքան ժողովրդի, այդքան երեխոց կորուստներով, ես գիտեմ, թե սրանք անհանգիստ են շատ լուրջ իրենց մեջ։ Օրեցօր, օրեցօր հաշվի առնելով, որ իրենք գիտակցում են, որ սա մոռացության չի տրվելու։ Ժամանակի հարց ա, օրերի, ամիսների հարց ա։ Ժամանակը գալու ա, ես որ միշտ ասում էի, այն հանցագործությունը, այն բաները, այն վատ գործողությունները, եթե դու իրականացնում ես սեփական ժողովրդի նկատմամբ, դա սարսափելի բան ա։ Դա առանց պատասխանի կյանքում չի մնում ոչ մեկին, ոչ մեկը չի խուսափել իր կյանքում այդ ձևի պատասխանատվությունից։ Այդ ինչ այսօր վերջի ժամանակները սրանց կողմից նախաձեռնությունները գնում ա, նորից եմ ասում, սրանք բաց տեքստով թուրք-ադրբեջանական այդ տանդեմի հետ միասին կատարում են մի գործ։ Վերջի ժամանակները հետևելով, թե Հայաստանում, Մայր Հայաստանում ինչքան արդեն օրեցօր թուրքերի գալը գնալը, ադրբեջանցիների գալը գնալը շատացել ա, դա արդեն վառ ապացույց ա, որ մեր վաղվա ապագան, որ սրանք ասում են, ոչ թե մեր մասին ա վաղվա ապագայի, այլ թուրքի վաղվա ապագայի մասին ա, թշնամու ապագայի մասին ա, որովհետև սրանց ամեն մի բռնած գործը, այն մտքերը, այն բառերը, որ օգտագործել են, արտահայտել են հայ ազգի նկատմամբ, կատարվել ա հակառակը։ Արցախը Հայաստան ա ու վերջ դառավ Ադրբեջան, ընթացքում բոլոր էս բաների, Մայր Հայաստանի հետ կապված խնդիրները, թե անվտանգության հետ, թե մնացած հարցերի հետ, ինչ սրանք ասել, խոսել են, դառել ա հակառակը, ինչ թշնամին ա միշտ արտահայտել, խոսել կամ այդ ձևակերպումով նա միշտ, որ ասում եմ, ծրագրեր ա ներկայացրել։ Մենք շատ լուրջ վտանգների առաջ ենք կանգնելու, եթե այս բոլորը լինի շարունակական։ Մենք շատ լուրջ վտանգների բախումներ ենք ունենալու, եթե մոտակա ժամանակները լուրջ փոփոխություններ չլինի Մայր Հայաստանում, կամ իրենց դիրքորոշումը, կամ իրենց մոտեցումները, որի վրա ես մեծ շատ կասկածանքներ ունեմ։ Սրանք զոհ են դառել թշնամուն, զոհ են դառել իրենց մեղքով, թող իրենք էլ պատասխան տան, զոհ են դառել իրենց պահվածքով, իրենց անպիտանի ոչ պատասխանատու ղեկավարներ լինելով, իրենք էլ պիտի պատասխանեն։ Այսօր սրանք փորձում են դավաճան սարքել մեր ամբողջ ազգությունը, հայությունը, դա չի ստացվելու։ Այսօր փորձում են սրանք պարտության բան սարքեն ոչ թե իրենք, այլ ամբողջ հայությունը, դա չի ստացվելու։ Սրանք ամեն ինչ, ինչ իրենց փայ մեղքը ունեն, ժողովուրդ, սրանք ուզում են մեզ վրա բրդեն։ Ոչ մի բան էլ չի ստացվելու, որովհետև ազգը, ես տեսնում եմ, հայությունը արթնեն արթնացել է, կա ինչ որ մի հատ հատված, որ սրանց կողմը ինչ որ աջակցում, բայց դե ես գիտեմ, թե որ ասում եմ, ազգության մեջ, ամեն ազգության մեջ տոկոսային հարաբերություններով դա էլ է լինում։ Ոչ մի բան, ուշադրություն մի դարձրեք, մեծամասնությունը գիտակցող մասսան, որը ամեն ազգության մեջ այդ գիտակցող մասսան է միշտ այդ իր основной բանով ձևակերպում այդ ազգի էությունը, այդ գիտակցող մասսան ես տեսնում եմ, որ արդեն իրական լուրջ մտավախություններով, իրական լուրջ մոտեցումներով այս ժամանակահատվածում արդեն ձևակերպում է նոր սկզբունքներով, նոր մոտեցումներով ու գալիք ընտրությունների ժամանակ ես գիտեմ, թե պիտի արդեն դա այդ արդյունքները մենք տեսնենք։ Արդյունքները մենք տեսնելու ենք, ես համոզված եմ, որովհետև այդ արդյունքների հիման վրա մենք կմնանք հայ, որովհետև այդ արդյունքների հիման վրա մենք նորից կվերածնվենք, որովհետև այդ արդյունքների հիման վրա ես մեծ վստահություն ունեմ, որ հայկական Արցախի հետ վերադարձը իրականություն է դառնալու։ Մի օրվա, մի ամսվա, կարող է մի տարվա, կամ էլ ինչ-որ ժամանակահատվածի հարց չի։ Բոլորս հասկանում ենք ինչի մասին եք խոսում։ Բայց այդ հույսը, հավատը մենք որ նորից էլի Արցախը հետ վերադառնալու ենք, Արցախը հայկական է լինելու, դա կա։ Ու այդ հույսը, հավատը որ մեր մեջ կա, ուրեմն այդ գործը, այդ բանը իրականություն դառնալու է։ Ես տարբեր շերտերում, տարբեր ոլորտներում շատ եմ շփվում, ու վերջին ժամանակները դրա կարևորությունը ավելի շատ են բարձրաձայնում։ Մի ժամանակ ես շատ էի կոչեր անում, խնդրում, որ Արցախի հիմնախնդիրը չթողնեք մոռացության տան։ Արցախի հիմնախնդիրը չթողեք երկրորդական հարց լինի։ Արցախը Մայր Հայաստանի զավակն է։ Զավակին եթե մոռացավ մայրը, ուրեմն այդ մայրը արդեն իր էությունով ինքը ամեն ձևի բան անելու, շուտ է մահանալու, շուտ է հիվանդանալու, շուտ է քայքայվելու։ Դրա համար Արցախը մեր այսօրվա, մեր բոլորիս համար Արցախը դա ամենաառաջնային կարևոր հարցերից մեկն է։ Արցախահայությունից, արցախահայությունը տեղահանված ցեղասպանությունից փրկված մեր հայրենակիցներին, իմ սիրելի արցախցիներին, ես ուզում եմ նորից էլի ասեմ, բերեք ծանր իրավիճակը, դժվար իրավիճակը, բայց մենք հաղթահարենք։ Իսկական արցախցու կերպարը միշտ պատմական ժամանակներն էլ է, թե ինչ ժամանակներ եղել է, միշտ դրանով է ինքը իրա տարբերվել խոսքի իրա տեսակով, հաղթահարելով դժվարությունները, իրա մեջ այդ հզորությունը, այդ թասիբը նամուսը պահպանելով, այդ սեր ու հարգանքը մեկ այսօրվա իրավիճակում պիտի ամեն մեկս բոլորիս նկատմամբ ավելի մեծ, որ ասում եմ, ներկայացնենք մթնոլորտում, հանրության մեջ։ Համերաշխությունը պետք ձեռք բերած ժողովուրդ։ Համերաշխությունը սրանց թշնամին է։ Համախմբված սեր ու հարգանք իրար նկատմամբ լինելով հանրությունը, հասարակությունը սրանց թշնամին է։ Սրանք չեն ուզում, որովհետև սրանք իրենց էությունով սրիկաներ են։ Սրիկա մարդը լավ բան չի ուզի ուրիշի նկատմամբ։ Ուրիշի, որ հիմի որ սրանք թուրքի ասածներն են անում, թուրքի պահանջներն են անում, դուք պատկերացնում եք, չէ՞, որ իրենք հայի լավը չեն ուզում։ Մեր լավը որ ուզենային, չէին գնա այդ քայլերին։ Իր ազգի, իր ժողովրդի լավը որ ուզեր, այդ վաղվա ապագայի մասին, հետո սրանք մի սովորություն ունեն, միշտ վաղվա մասին են խոսում։ Արա դուք այսօր եք, այսօրվա մասին խոսեցեք։ Այսօր մասին խոսեք։ Անցյալում ինչ եք արել, դրա մասին խոսեք։ Վաղը, վաղը, վաղը ինչի եք գցում սաղ վաղի վրա։ Սովորել եք այդ խաբելով վաղվա վրա։ Սովորել եք ժողովրդին տենց որ խաբել եք վաղվա ապագայի վրա, եկել իշխանությանը։ Հիմի վաղվա ձեր խոստումները մենք չենք ընդունում։ Մենք այսօրվանից պահանջում ենք մեր պատասխանները, տվեք այս բերած փորձանքները մեր գլխին, պատասխանատուն դուք եք։ Մինչև չպատասխանեք, վաղվա օրի մասին չխոսաք։ Այն օր էլ դրանց ղեկավարների մեկի ներկայացուցիչն է, ասում է, որ մեզ չընտրեք, խաղաղություն չի լինելու։ Դուք պատկերացնում եք ինչ ա խոսում։ 5 պատերազմ բերած իշխանության ներկայացուցիչը ասում է, որ դուք մեզ չընտրեք, սա էլ երկրորդ Ալիևն է մեր գլխին եկել, որ բանով է, ուլտիմատումով է խոսում։ Դե տենց ենք ընդունում։ Սրանք ասում են, որ մեզ չընտրեք, խաղաղություն չի լինելու, որ մենք չհաղթենք, դուք լավ չեք ապրելու, որ մեզ չհաղթեք, ձեր գլխների մենք հարամ ենք անելու։ Ու պատկերացնում եք, սրանք բառեր էս օգտագործելով այդ բառերը, ինչքան մեջը պիտի մատ տհաճ կեղտոտ մթնոլորտ ունենա, որ ինքը իր սեփական ժողովրդին ասի, ժողովուրդ, եթե դու ինձ չընտրես, քո վաղվա օրը ինքը քո գլխին հարամ անելու, պատերազմ անելու կամ չի հալալվելու, դուք պիտի ինչ մարդկանց հետ մենք գործ ունենք։ Այսօր ամեն մեկս հայ ազգի ներկայացուցիչները, Սփյուռքին առանձնապես առանձին եմ կոչում, Սփյուռքի մեր ներկայացուցիչները, դուք Սփյուռքում լավ կյանքից չեք գնացել հայտնվել, չէ՞, բայց բոլորդ ոգևորվում եք Մայր Հայաստանով, բոլորդ հայ հողի, հայ զավակներով, Հայաստան լինելով, ինչքան Հայաստանը լավ լինի, հզոր լինի, դուք ավելի դրսում, ավելի հպարտ, ավելի որպես ազգի պատկանելության մասին եմ խոսում, դուք ավելի լավ ձեզ կզգաք, չէ՞։ Գալիք ժամանակները ընտրություններին բոլոր Սփյուռքի ներկայացուցիչներն ա, քարոզարշավներով ա, դիմումներով ա, կոչերով ա, այն ձևի բաներով ա, մոտեցումներով ա, ամեն տեղ ամեն մի հայ պիտի դերակատար լինի, պիտի բոլորդ ներգրաված լինեք այս ժամանակահատվածում։ Ձեր դերակատարությունը մեծ կարևորություն ունենալու է այս մոտակա այս ժամանակներից ընտրությունների համար։ Վաղվա օրը դուք էլ սրա նման մանգակ մեղավորներին կամ էս մեկ է մյուսը։ Մեղավորները գիտենք ով են, ինչ օր ենք հասել, դա էլ գիտենք, պետք չի բացատրել ինչա մեզ սպասում, մեզ ամեն մեկից մասնակցելու բան կա, կարիք կա։ Այդ ձեր դերակատարությունը դրա մեջ ձևակերպեք։ Ռուբինյանը ասում մենք չենք թողելու, որ երեք օլիգարխներն ըստ էության մեր ձևովին նկատի ունենալով եւ ոչ միայն մսխեն մեր ձեռքբերումները, ներողություն էլի, ճշտող հարց, ինչ են ձեռք բերել իրենք։ Իրենք իրենց մասին որ խոսում են, ես գիտեմ թե Ալիևի մասին են խոսում, որովհետև իրենք բառը որ ներկայացնում են, այդ թուրք տրամաբանության մեջ է, որովհետև այդ Ռուբին Ռուբինյանը ինչ գործողության, ինչ որ իր ղեկավարման ընթացքում միշտ ինչ որ տեսել եք, թուրքի հետ ձեռք սեղմելուց, թուրքի հետ պայմանավորվելուց, թուրքին բաներ, որ ասում է, նահանջների, զիջումների հետ կապված խնդիրներ լուծելուց, այդ մարդիկ թող եթե այդ բառերը օգտագործում են, հստակ ձևակերպեն, հիմնավորեն իրենց արածը։ Այդ մարդիկ միշտ բառեր են օգտագործում։ Հիմնավորեք արա, հիմնավորեք ձեր արածը։ Մարդկանց աչքերը կոխեք, մենք ուզում ենք տեսնենք, լսենք, իմանաք։ Մեր տեսածը կործանած Արցախն է, ձեր դավաճանած բոլոր ուղղությունների վրա այդ բաներն ենք մենակ տեսել։ Այդքան զոհեր տված ձեր մեղքերով էդ ենք տեսել։ Այս աղքատության այս աստիճանին հասած այս ժողովրդին էդ ենք տեսել։ Մի բան ասեք, ձեր ձեռքբերումների մասին խոսեք, ձեր ձեռքբերումներին։ Այսօրվա ձեռքբերումները ստեղ մենակ թուրքն ա եղել։ Եթե դուք այդ ձեռքբերումների դրա մասին եք խոսում, դե էդ էլ ասեք, որ ինչ ձեռքբերումների մասին եք խոսում։ Բա թուրքի լեզվով եք արդեն մեր հետ խոսում։ Թուրքը ոնց որ Ալիևը մեր հետ սպառնալիքով խոսում է, նույն լեզվով էլ դուք եք ժողովրդի հետ խոսում։ Ոնց որ թուրքը դատապարտում է մեր առաջնորդներին, նույնն էլ դուք ստեղ եք դատապարտում մեր առաջնորդներին։ Մեր այն մարդիկ, ովքեր ազատության կամ էլ Հայաստանի ուժեղ լինելու մասին են խոսում, հայի կարևորության մասին են խոսում։ Դուք այդ մարդկանց դատապարտում եք։ Այդ դրա մասին խոսեցիք։ Դրա համար ձեր ամեն մի ասած բառը, դա ձեր, որ ասում եմ, մի հատ չեք էլ մտածում։ Սրանք մեկ ու մեջ բառեր են ներկայացնում, ձևակերպում հանրության խոսքի, որ լսում ես, սա միանգամից դες անառողջ մարդու տպավորություն է տալիս։ Բայց դե ինչի՞ց զարմանանք, որ մարդիկ ոնց եկան իշխանության։ Հո էտապներով, սենց անցնելով չեկան, ղեկավարման բաների ընթացքում չեկան։ Միանգամից եկան իշխանության։ Միանգամից գալով իշխանության, որ ես միշտ ասում եմ, ամեն տղու, ամեն հայի, ամեն ղեկավարի բան չի երկիր ղեկավարելը։ Դու պիտի կարաս օրինակելի սկզբունքներով, օրինակելի խոսքի արդյունքներով, ինչ որ բաներով ցույց տաս քո ղեկավարման ղեկավար լինելի էությունը։ Ամեն ինչում դա երևում է, ով ինչ իր կերպարով, իր պահվածքով, իր ժամանակահատվածում ձևակերպել է։ Դրա համար այսօր խաղաղություն ցանկացող Ալիևը այն մեր ռազմագերիներին, որ այնպես դատում է, ժողովուրդ, ականջների տող արեք, դա ցուցադրական թուրքի կերպար է, որ խաղաղության մասին մոռացեք։ Նրանց վերջացնեմ դատապարտելը, գալու եմ ձեր հետևից, ձեր հետևից գալով, ձեր ներկայացուցիչների ձեռով եմ ձեզ դատապարտելու։ Հիմի նրա համար ինչ տարբերություն կա, իրա վրեժը ում ձեռով ա բան անում։ Դրա համար Թուրքիա համար ինչ տարբերություն կա, իրա վրեժը ում ձեռով ա անում։ Իրա նպատակն ա իր վրեժ խնդիրը լուծի, չէ՞։ Բայց մեր նպատակը ինչ ա։ Մեր նպատակը, հայ ազգի ժողովրդի նպատակը, մեր ազգի պատկանելիության որպես ազգ նպատակը ինչ ա։ Թուրքին ատամ ցույց տալն ա, չէ՞։ Թուրքին պատժելն ա, չէ՞։ Պատմական թշնամուն կզցնելն ա, չէ՞։ Ինչի՞ց եք վախում։ Բա այն անցյալ մեր հերոսները, մեր հազարամյա տարիներ ունեցող պատմություն, այդ ներկայացուցիչները, Նժդեհի մասին եք ամեն օր խոսում, Անդրանիկ Փաշայի մասին եք ամեն օր խոսում, հպարտանալով։ Ինչի՞ով եք հպարտանում։ Որ արել են, չէ՞, թուրքին կզցնելու համար եք, չէ՞, հպարտանում, որ թուրք թշնամուն ջախջախիչ հարվածներ հասցնելու համար են, չէ՞, հպարտանում, դրա համար ենք, չէ՞, հպարտանում։ Բա այսօր մենք ինչով հպարտանանք։ Մենք ենք ապրում այս ժամանակահատվածում, մենք ենք արդեն այսօրվա, որ ասում ա, թե առաջնորդ, թե հերոս, որ կարանք մեզ այդ ձևի ձևակերպենք, որ վաղվա մեր ապագա սերունդը էլի չխոսա միշտ Անդրանիկ Փաշայի կամ էլ բանի Նժդեհի մասին, այս ներկա հերոսների մասին էլ բեր խոսենք, որ պիտի լինենք, որ խոսեն, չէ՞։ Պատմությունը է, գնում է, էջերը պիտի լրացվի։ Այդ պատմության էջերը հիմիկվա թշնամի դավաճաններով ա լրացվում։ Պիտի դա մի քիչ, մի քանի էջեր բերենք, ավելացնենք հայ արժանապատիվ հայի կերպարներով։ Այդ էջերը բերենք, լրացնենք ավելի խիզախ, հզոր հերոս առաջնորդներով։ Այդ դա է լինելու, դա է պատմությունը։ Ազգի էությունը պատմության մեջ է, ոչ թե սրանց նման ղեկավար կամ սրանք մոռանալու, գնալու են, սրանք ովքեր են, սրանք եկեցող գնացող են։ Պատմության մեջ գրված այն էջերն ա, մարդիկ որ կարդում են, արդեն իմանում են ով ա, ինչ ա, ինչոց ա։ Մենք պատմությունով ենք այսքան գոյատևել, այսքան ապրել։ Այսքանից հետո էլ ինչ պիտի մեզ հետ լինի, որ մենք այսօրվա իրավիճակում էլ գնաք թուրքի ձեռը սեղմենք, պատմական թշնամու ձեռը սեղմենք, ա պատմական թշնամին պիտի գա ձեռը խնդրե ձեռը սեղմելու, ոչ թե մենք գնանք նրան ձեռը սեղմելու։ Այսօրվա բոլոր մեր պարտությունները, բոլոր տարբեր այդ ուղղությունների հետ կապված, այդ դրա հետ ա, որ չունենք արժանապատիվ ղեկավար, որ չունենք խիզախ ղեկավար, այդ պարտությունը դրա մեջ ա։ Ժողովուրդն էլ դա այն ա, որ ով ղեկավարում ա, ինչ առաջնորդ ղեկավարում ա, դրա արդյունքների հիման վրա էլ ազգի էությունն էլ ինքը թե աշխարհով մեկ ա, թե իր ազգության մեջ ա, ինքը միշտ հպարտ ա լինում։